ձևի շարունակել պատերազմը դեպի սպառնալ։ Ռուբեն Նեգրապյան։ Շնորհակալություն հարգելի տիկնիկ։ Մեր ինստիտուտը մեծ աշխատանք է կատարել պարոն Սախարյանի ազգնական ջանքերով այս համապարփակ զեկույցը ներկայացվում է եւ հանրության եւ Հայաստանում հավատարմաջրված դիվանագիտական կառույցին։ Շնորհակալ եմ այսօրվա այս մեր միջոցառման մեջ հրավերին դրական արձագանքելու համար։ Ես կուզեի անդրադառնալ այս անցած մեկ տարվա, այսինքն հետպատերազմական ժամանակաշրջանի իրադարձությունների միջազգային չափով։ Մասնավորապես, պարոն Սաֆարյանը ներկայացրեց, թե ինչ է անում և ինչ է ուզում Ադրբեջանը։ Այս ամենը թափանցիկ է և մակերեսի։ Սակայն մենք բախվում ենք մի կարևոր խնդրի, որ Ղարաբաղի հարցը լուծված չլինելու շարունակում է մնալ Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափում որպես քննարկվող հարց։ Շատ ընդ Ալիևն ասում է, որ հարց չկա, ոչ չկա, որ հարց կա, դրա մասին խոսում է և Երևանը, և Վաշինգտոնը, և Փարիզը, և Մոսկվան, ընդ որում Երևանը խոսում է միջազգային հանրության հետ, միջազգային հանրության լեզվով։ Ինչը չկա Ադրբեջանի բոլորին, բայց մենք որևէ արձագանք չենք տեսնում սրա հետ կապված, եթե չհաշվենք այն նոր տենդենցը, որի ակնատեսնենք մենք այսօր, եթե դա իհարկե տենդենց է, այլ ոչ թե ինչ-որ մի միանվագ իրադարձություն, դա իհարկե Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատում ընդունված պաշտպանության մասին օրենքի մի ամբողջ 5 ուղումներ կապված հենց այս պատերազմի համատեքստը։ Ի վերջո, չմոռանաք մի բան, որ պատերազմը 44 օրյա, ուղիղ 1 տարի առաջ այսօրը սկսվեց Ադրբեջանի ղեկավարության քաղաքական որոշմամբ։ Եվ սա փաստ է անհերկել։ Քաղաքական ղեկավարություն, որը ուղղակի այսպես ասեմ, բոլորը գիտեն, որ խոսք է գնում կոռումպացված ավտորիտար կլեպտոպետրոկրատիայի մասին, որը կրակում է ժողովրդավարության վրա, թե ներսում, թե սահմաններից դուրս։ Եվ հանդիսանում է մեր տարածաշրջանի վերջին բռնապետություն։ Մենք այնուամենայնիվ ժողովրդավարական հանրության կողմից իրավունք ունենք ակնկալելու շատ ավելի ակտիվ արձագանք և դիրքորոշում, քան մենք տեսել ենք մինչ օրս եզրչենքով 44 օրվա ըստ էության, անգործության և լռության մասին։ Իհարկե, մեզ հիմա դասեր կտան իրատեսության, մեզ հիմա դասեր կտան, որ դե միշտ էլ այդպես է եղել, այո, մենք այդ դասերը գիտենք, մենք այդ ամենը չգիտենք, բայց այնուամենայնիվ հարցը մնում է մակերեսին։ Եվ հաջորդը, այս բանակցությունների վերսկսման անհրաժեշտությունը, որը մեզ համար մնում է որպես բացարձակ հրամայական և բացարձակ առաջնահերթություն, ի վերջո իրականություն դառնալու համար մենք տեսնում ենք, որ առանց միջազգային ճնշման Ադրբեջանի վրա, առանց Ալիևի ռեժիմին իրատեսության դաշտ վերադարձնելու,
այդ խոսակցությունները բանակցությունների վերականգնման անհրաժեշտության մասին կմնան որպես խոսակցություն եւ ոչ ավելի։ Բանավոր մենք տեսնում ենք մի քիչ տարբեր այսպես մոտեցումներ Մոսկվան չի ներժում այդ հնարավորությունը, բայց այնուամենայնիվ ինչ է ասում Մոսկվան, որակիք դա անորոշ ապագայում այդ հարցին անդրադառնանք, հիմա կենտրոնանանք նոյեմբերի 9-10-ի հայտարարության դրույթների կատարման վրա, շատ լավ, կենտրոնանանք, եւ ինչ Գերիների հարցը չի լուծվում, բայց պարոն Լավրովը առանց կարմրելու եւ առանց ամաչելու ասում է, որ գերիները դրանք դե ամսի 10-ից հետո են եղել։ Իսկ ինչպես են այդ ամսի 10-ից հետո գերիները դարձել գերի, պարոն Լավրովը տեղյակ չէ։ Կամ տեղեկացված չէ, կամ չի հասկանում, չգիտեմ։ Վերջնականում սեփական վերսիացում եմ եւ չեմ բացառում որևէ մեկ։ Ճանապարհների բացման հետ կապված մենք տեսնում ենք, որ այդ ճանապարհների բացումը վերածվում է միջանցքի մասին խոսակցության։ Եվ սա ուղղակի ինձ մոտ զուգահեռվում է այն նացիստական Գերմանիայի պահանջների հետ 39 թվականին Դանցիգի միջանցքին նրանք պահանջում Լեհաստան։ Ստեյցան դա էլ պատրվակ դարձավ երկրորդ համաշխարհային պատերազմի համար։ Դա պատերազմ, բայց ոչ պատճառ։ Այս փոփոխությունները շատ վտանգավոր են եւ դրանք նոյեմբերի 9-ի զինադադար հանդիսացող նույնիսկ ոչ համաձայնագիր, այլ հայտարարության երաշխավոր Ռուսաստանը կամ չի ցանկանում կամ չի կարողանում այս փոփոխությունների դեմ նառնել, եւ սա ուրեմն ամենատագնապալի իրավությունն է, որի հետ մենք շարունակում ենք բախվել։ Ես որպես այս եզրակացությունը, որ դրված է մեր զեկույցում, նաև կավելացնեմ բանավոր եւս մեկը, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դիվերսիֆիկացնի իր բոլոր քաղաքականությունները, եւ դա ուղղակի օրվա հրամայական է։ Այսքանով շնորհակալ եմ։